Այսպես ասած ակցիային իրականացնում, իսկ իրականում խոչընդոտում էին սահմանադրական գործընթացը Հայաստանի Հանրապետության ազգային ժողովում, նրանց հայտարարվում է նկատողություն, ինչպես նաև նրանք զրկվում են, այսօր նիստերին մասնակցելու և դուրը փակեք այդտեղ։ Իրանց մասին չի խոսք, այն հեսա կճշտենք, պարոն Խաչատրյան, զբաղեցրեք, պարոն Խաչատրյան, պարոն Օհանյան, մի վարկյա, մի անշանակ, այն պատգամավորները, որոնք որ նոր են ուզում ներս գալ, պարոն Խաչատրյան, հանգստացեք, նստեք, հա, դե նստեք, զբաղեցրեք, այն պատգամավորները, որոնք որ չեն մասնակցել այս ամենին, բնական է կվերադառնան և կշարունակեն օրենքով նախատեսված իրենց լիազորությունը իրականացնել։ Զբաղեցրեք ձեր տեղը։ Այն պատգամավորների անունները քիչ անց ես կհայտարարեմ, որոնք նկատողություն են ստանում և չեն կարող հիմա մասնակցել, իսկ մնացած հիմա շարունակում։ Հասկացա, պարոն Խաչատրյան, ես ստեղ եմ, դուք ստեղ եք, իրանք ընդեղ են, մի վարկյան կարող եք, պա, հասկանալի է, դուք ասացիք, ես ձեր ասացը լսեցի և ասեցի, արձագանքեցի արդեն, զբաղեցրեք ձեր տեղը, շնորհակալություն։